Պակցան առնից ելույթ կունենա Բաբկեն Թունյանը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, քանի որ բյուջեի ես փոփոխությունը վերաբերվում է հենց կորոնավիրուսի հետևանքներին ու ուղղացած չեզոքացմանը կամ մեղմանը, մի քանի թվեր հնչեցնեմ, մանավանդ որ այդ հարցերը այստեղ հնչեցին, թե ինչ է կատարվել մինչայժմ միջոցառումների շրջանակներում։ Ուրեմն միայն սոցիալական միջոցառումներով դրամական աջակցություն, միայն դրամական աջակցություն այս պահին ստացել է ավելի քան 380,000 մարդ։ Այս խնդրում եմ ֆիքսեք։ Չափերը տարբեր են, բայց այդքան մարդ իր հաշվին գումար է ստացել, սրան պետք է գումարել նաև կոմունալ ծախսերի փոխհատուցումները, այդ դեպքում թիվը ավելի մեծ է կազմում։ Բիզնեսի առումով, առաջին միջոցառման հետ կապված շուրջ 300 ընկերություն են վարկավորում ստացել, 21 միլիարդ դրամ, բայց այստեղ մի կարևոր հանգամանք կա, որ այդ 21 միլիարդ դրամը պետք չի դիտարկել են 25 միլիարդ դրամի մեջ, որովհետև այդ 21 միլիարդ դրամի մեծագույն մասը բանկային համակարգի ռեսուրսներից է ֆինանսավորել, այդտեղ պետական ռեսուրսը ավելի քիչ է, այսինքն այդ 25 միլիարդ դրամը, օրինակ եթե մենք ասում ենք տնտեսական ծրագրերին ենք ուղղելու, եթե ամբողջությամբ ես վարկային գործիքով մգնար, կարող է ասենք ինքը 70-80 միլիարդ դրամի վարկավորում ստացվի, որովհետև կարող է մեկը վարկա վերցրել 50 միլիոն դրամի, բայց պետությունը մենակ սուբսիդավորման տոկոս, այսինքն պետական ծախսի առումով քիչ է։ Երկրորդ միջոցառման մասով վարկավորվել է շուրջ 5000 հոգի, սա գյուղատնտեսական վարկերն են։ Երրորդ միջոցառման մասով 400-ից ավել ընկերություն, 5-րդ միջոցառման մասով, որը որ աշխատավարձի ֆոնդի մոտավորապես 20%-ի չափով միանվագ աջակցություն էր, մոտավորապես այս պահի դրությամբ 12,000 ընկերություն է սուբսիդավորվել, ընդհանուր շահառուների թիվը 15,000-ը, 10-րդ միջոցառման մասով 3,000 միկրոբիզնեսի սուբյեկտ, ընդհանուր շահառուների թիվը 5,700-ը, եւ 8-րդ միջոցառման մասով, երբ որ վարձու աշխատողներին 68-ից 136,000 դրամի աջակցություն է տրվում, սա տրվում է աշխատողներին, բայց եթե նայում եք այդ աշխատողները քանի ընկերություններում են աշխատում, խոսքը մոտավորապես 44,000 տնտեսվարողների մասին է, որոնց 5-6,000-ը ՍՊԱ-ներ են։ Սա կապված ծրագրերի հետ միջոցառումների, ես չեմ ասում հիմա սա շատ է քիչ, այդտեղ տարբերները կարծիքները տարբեր կարող են լինել, բայց ընդհանուր թվերը այսպիսին են։ Մեկ ընտանիքի համար, պարոն Մելքումյանը որ հնչեցրեց, օրական գալիս է 2900 դրամ, եթե օրական կտրվա մեկ ընտանիքի անդամի համար, բայց օրինակ եթե դա վերածենք ժամերի, շատ ավելի քիչ կլինեն, բայց եկեք ես էլ առաջարկում եկեք ամսվա վերածենք, տեսնենք ինչ է դառնում, ամիսը մոտ 90,000 դրամ, իմ կարծիքով Հայաստանում, որտեղ նվազագույն աշխատավարձը 68,000 դրամ է, 90,000 դրամի միանվագ աջակցությունը ինձ թվում է ոչ միայն նորմալ, այլև տանելի մեծությունը, բայց այստեղ էլ բոլորը նույն չափի չեն ստացել, տարբեր մարդիկ տարբեր չափեր են ստացել։ Իհարկե այս միջոցառումները դեռ ամբողջական չեն, նոր միջոցառումներ էլ կլինեն, եւ ընդհանուր առմամբ երբ մենք ասում ենք, որ չգիտենք ինչ է կատարվելու, գիտենք, համընդհանուր առումով գիտենք, համ առանձին միջոցառումների մասով գիտենք, այդ թվում նաև կլինեն միջոցառումներ, որոնք հենց մեր գործընկեր պատգամավորների առաջարկների հիման վրա կլինեն։ Այսքանը այս մասով, հիմա ինչ վերաբերվում է այն չարաբաստիկ 100,000 դրամներին, որ առաջարկվում է բաժանել բոլոր ընտանիքներին, չարաբաստիկ նկատի ունեմ աղբյուրը, որի մասին այդքան խոսեցինք ու չպարզվեց, տեսեք երեկվա նիստը, հարց ու պատասխանը, ես պարոն Ջանջուղազյանին առաջին հարցը հենց այդ մասին տվեցի, որ պարզի այդ վերջ այդ փողը կա, թե չկա։ Երկու օր քննարկվեց, երկու օրվա քննարկման արդյունքը եղավ այն, որ ի սկզբանե եթե ասում եք 300 միլիարդ դրամի ազատ միջոց կա, 300 միլիարդ դրամի իջավ 100 միլիարդ դրամի, հիմա կարծում եմ պարոն Մանուկյանի մանրամասն պարզաբանումներից հետո այդ թեման կսպարվի, բայց ոնց որ թե չի սպարվում, դրա համար ես որ չմտնեմ դետալների մեջ, ես ուրիշ բան եմ առաջարկում։ Ես Լուսավոր Հայաստանի մեր գործընկերներին վաղը մինչև ժամը 12-ը 1-ը ցանկացած ժամի կամ եթե ուրիշ օր կլինի, հրավիրում եմ տնտեսական հարցերի մշտական հանձնաժողով, թղթով, գրիչով, համակարգչով,
ու խնդրում եմ ցույց տալ այն 100 միլիարդ դրամը, որը ազատ դրված է այնտեղ ու կարելի է բաժանել ժողովրդին։ Որովհետև ձեր ասելով, եթե այդ գումարը կա, ազատ է ու մենք չենք բաժանում, որ մարդիկ դրանով կարողանան սնունդ կամ դեղ գնել, նշանակում է մենք մեր ժողովրդի թշնամին ենք։ Եկեք ապացուցեք։ Եկեք ապացուցեք, որ այդ գումարը կա ու մենք իրոք այդ գումարը չենք ուզում բաժանել, որովհետև երբ նայում ենք մի քիչ ավելի քաղաքական տեսանկյունից, հավատացեք, որ այդ գումարը այս պահին բաժանելը առաջնորդին կառավարության շահերից կբխել։ Կարելի էր այսօր ինչ կա բաժանել որպես սոցիալական օգնություն, այս պահին լավամարդու զգալ, հետո երկու ամիս հետո կամ մեկ տարի հետո կանգնել փաստի առաջ։ Կա նոր պարոն Մելքումյանն էի ասում, այս վերջերս քննարկումների ժամանակ պարոն Մելքումյանը մեծ հետաքրքիր արտահայտություն արեց, ասում է, ես հիմա ուզում հասկանամ, որպես մասնագետ եմ խոսում, թե որպես քաղաքական գործիչ։ Իմ կարծիքով, որքան էլ քաղաքական շահերը գերակայեն, պետք չի ասել բաներ, որոնք մասնագիտական առումով իրանք որևէ քննադատության չեն դիմանում։ Ու քանի որ միևնույն է, համոզված եմ, որ այս թեման հավերժ շարունակվելու է, ես ձեզ առաջարկում եմ մեկ անգամ ևս, եկեք այդ ամեն ինչը հրապարակային, եկեք քննարկենք, որպեսզի որևէ հարց, որևէ մեկի մոտ մութ չմնա։ Ես սպասում եմ ձեր առաջարկին, օրը ժամը դուք ասեք։ Մենք պատրաստ ենք ձեզ մանրամասն լսել, շնորհակալություն։